Մարտի 24-ն էր ժամը 11-ին մոտ, երբ Բյուրեղավան քաղաքի շենքերից մեկի երկրորդ հարկի բնակչուհին նկատեց, որ 3 անծանոթներ ցանկանում են տան դուռը բացել եւ ներս մտնել։ Վախեցած կինն առանց հապաղելու զանգել էր ամուսնուն ու տեղյակ պահել նրան։ Ամուսինը հաշված րոպեներ անց ընկերոջ հետ տուն էր հասել։ Արդեն որ մենք գնացինք, իրանք իջան։ Ասացինք ինչ եք անում դրան հետ։ Ասացին լյուսոյին ենք ուզում։ Հա, ասեցի թե դες մարդ չկա բան, այս ցելի շենքում չկա, եթե թեկուզ կա զամոկի հետ դուք այտենց կարայիք, հա, քաշքշեիք կամ այտենց բաներ անեիք։ Հետին ասեց թռակ, որ ասեցին թռան, մենք ջոգեցինք, որ ստե մի բան կա, հետևներից գնացինք, մեկը փախավ դեպի ձախ, մեկը ուղիղ գնաց, այդ ուղիղին որ մոտիկացա խփեց մի հատ, որ խփեց, ես էլ իրան ուզեցա խփեմ, զենքը հանեց։ Ասեց ապեր սա հավաքվել են, եթե չի ուզում արում թափի, թո էթա։ Կասկածյալները ատրճանակով ահաբեկել էին տանտիրոջը, հասել իրենց մեքենային ու փախել տարածքից։ Հեռուն գնալ սակայն չէին կարողացել։ Նրանց հետևից ընկերոջ հետ Mercedes Magnus-ի մեքենայով շտապել էր նաև տանտերը։ Հետագա գործողությունները Կոտայքի մարզի Նորգեղի գյուղի տարածքում էին, որտեղ սակայն իրադարձությունները միայն սպառնալիքներով չավարտվեցին։ Աչի վրա որ կանեցին, մենք ռազվարոտ արեցինք։ Կանացեցի, ասեցի ապե քեզ ճանաչել եմ նստի։ Ասես եթե չես ուզում արում թափի գնա ապա հետո 5 րոպեից իրար կտենանք։ Դες ինքը դեպի վերև վազեց փախավ, մենք հետևից գնացինք, հետո ինքը գլխով խփեց քթից, այնց ընկա իրա վրա զենք մենք հանեց բան, հետո ընկերս եկավ հաներս, ինքը 3 հատ կրակեց։ Կրակոցներից վնասվել էին երկուսն էլ, եւ եթե դուժողի դեպքում գնդակը դիպել էր ոտքի բութ մատին, ապա կասկածյալի վնասվածքն ավելի ծանր էր։ Նա շտապ օգնության կարիք ուներ։ Ծառայություն էինք իրականացնում Նորգեղի գյուղի վարչական տարածքում։ Մոտենալով դեպի Քանաքեռավան տանող ճանապարհին նկատեցինք, որ ձախ կողմում քաղաքացի են գած։ Մտածեցինք, որ տեղի ունեցել վրաերթ։ Սակայն մոտենալով քաղաքացուն պարզվեց, որ ոչ թե տեղի ունեցել վրաերթ, այլ կրակոցներ են եղել, որի հետևանքով դուժել է քաղաքացին։ Կատարվածի մասին անմիջապես տեղեկացրինք Նաիրի ոստիկանության բաժին եւ շտապ օգնություն կանչեցինք։ Կասկածյալը, որն ինչպես շուտով պարզվեց Բյուրեղավան քաղաքի բնակիչ 42-ամյա Կարեն Արաքելյանն էր, շտապօգնության մեքենայով տեղափոխվեց Աբովյան բժշկական կենտրոն, որտեղից էլ մայրաքաղաքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց։ Զննությամբ դեպքի վայրում հայտնաբերվեց ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ, լիցքավորված 6 փամփուշտներով, որոնցից 2-ը կրակված։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ Կարեն Արաքելյանի 2 ընկերներին հայտնաբերելու ուղղությամբ, որոնցից մեկը փախուստի էր դիմել հենց շենքի բակից, իսկ մյուսը ՎԱԶ-2112 Magnus-ի ավտոմեքենայով նրան լքել էր արդեն Նորգեղիում տեղի ունեցած ընդհարման ժամանակ։ Կատարվել են օպերատիվ հարցումներ։ Կարճ ժամանակում պարզել ենք մեքենայի Magnus-ի եւ պետհամարանիշը, որից հետո պարզել ենք նաեւ վարորդի ինքնությունը, որը հանդիսանում է Էշմիածին քաղաքի բնակիչ Վահագն Դավթյանը։ Անձը պարզելուց հետո վերջինիս լուսանկարը ներկայացվել է ճանաչման եւ տուժողը հաստատել է այն փաստը, որ Կարեն Արաքելյանի հետ փախուստի դիմաց անձը հանդիսանում է Վահագն Դավթյանը։ Ձեռնարկվում են որոնողական աշխատանքներ հանցագործություն կատարելու մեջ կասկածվող Վահագն Դավթյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի միանգամից մի քանի հոդվածների հատկանիշներով։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Քննությունը շարունակվում է։